Պարոն Մելքումյան, երեք խորհրդարանում քննարկվում էր վարկի վերաբերյալ համաձայնագիր, դա բավական քննադատության տեղիք տվեց ընդդիմադիր պատգամավորների կողմից, դուք ինքներդ եւս բարձրաձայնեցիք այդ մասին։ Ընդհանուր առմամբ ձեզ համար հասկանալի եղավ, պարզ դարձավ, արդյոք իշխանության ներկայացուցիչները կարողացան բացատրել, թե ի վերջո ինչ նպատակով է դա արվում։ Շատ բարի։ Ես պետք է ասեմ, որ բավականին քննադատական ելույթներ եղան ընդդիմության ներկայացուցիչների կողմից, այդու իմ կողմից, ի վերջո ես առաջարկեցի, որ կառավարությունը հետ վերցնի պատկերը, բայց հարցերի քննարկման տրամաբանությունը մի քանի եզրակացությունների բերեց, եւ դա շատ լավ էր, որ քննարկվեցին, որ իրականում, եթե որ մենք ասում ենք, որ բյուջեում կա մեծ գումարներ կապիտալ ծախսերի համար, որ չի ծախսվում, որտեղ այդ վարկերի գումարները չեն գնալու աշխատավարձ տալու կամ եւ այլն, այդքան էլ այդպես չի փաստորեն, որ այդ գումարները շատ են, փաստորեն դուրս եկավ, որ ոչ թե 300 միլիարդ է, այլ ասում է, որ ժամանակ առ ժամանակ իջնում ավելի 9 միլիարդ եւ այլը, շատ անհասկանալի բան է, այսինքն ֆինանսների փոխնախարը չկարողացավ այդպես բացատրի, թե այդ թերակատարված բյուջետային ծախսերը, հիմա այդ գումարները կան թե չկան եւ որտեղ են, եթե կան։ Սա մեկ։ Երկրորդ, որ մտահոգություն առաջացրեց, դա այն է, որ նպատակայնությունը չկա, չնայած անունը գրած է շրջակա միջավայրի կամ, չգիտեմ, մարդկային ռեսուրսների, բայց դա նրանց չի ուղղվելու, ընդհանրապես ուղղվելու է ըստ ցանկության կառավարության բյուջեի պակասորդի մարմնը, այսինքն եթե դու ունես փող, ես հետևյալ օրինակը բերեցի, ասենք դու ընտանիք ես, ունես բիզնես, ունես շատ փող, եւ փող էլ ունես, որ չես էլ ծախսում, հիմա այդ մեկն է կողքից գալի ասում է, ես տոկոսով եմ տալի, ինչ տա պետք որ դերս, ուրեմն այդ լողոզված էի։ Սա վարկերի մասով, այսինքն մենք ինչպես միշտ մեր քաղաքական ուժը հիմնականում դեմ է քվեարկել չհիմնավորված կամ շատ արդիականություն չունեցող, մենք օրինակ կողմ ենք քվեարկել ժամանակին 200 միլիոն դոլարանոց ռուսական վարկին, որը միջև հիմա էլ այդ ընթացքում ազենքի ձեռքբերմանը 23 միլիարդ եվրո Գյումրիի այսօրվա ասֆալտապատման եւ բարեկարգման, այսինքն այնպիսի վարկերի, որոնք խիստ կենսապահովման եւ արդիական նշանակությունն են։ Բայց քանի որ մենք նաև նախորդ պլենար նիստում քննարկվել է նաև պետական բյուջեն, որին մենք դեմ ենք քվեարկել, երկու խոսքով երկու դրվագի մասին պետք է ասեմ, որը ինչի եմ ուզում դա ասեմ, որտեղ երեք կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի քանի հայտարարություններ արեց, որը մեկ անգամ եւս ապացուցում է, որ այն մտքերը, որ անձամբ ես հնչեցրել եմ բյուջեի քննարկման ժամանակ իմ ելույթներում, կոնկրետ արդիականություն ունեն։ Հիմա մասնավորեցնեմ խոսքս։ Երեք ասված կառավարության նիստում, որ տարբեր գերատեսչություններից նախարարություններից գալիս են ռազմավարություններ, որոնք որ դիպրոսականի մակարդակի են, կամ չգիտեմ ուսանողի եւ այլն, ես համամիտ եմ այդ մտքի հետ, այսինքն եթե այդպեսին կան, իրանք նշում են, ուրեմն այդպես է, եւ պատահական չի, որ ուրեմն ես իմ ելույթներից մեկում ասել էի, որ մեկում երկուսում բյուջեի, որ պետական կառավարման համակարգում, ուրեմն կառավարման որակը միջինից ցածր է, այսինքն այստեղ ոչ թե խոսքը սուղում եմ ես կոնկրետ անձի, մեկ, երկու, ինչ-որ անձերի, ոչ, ինքը համակարգը կառավարման այնպիսին է, որ իր սխեման մենեջմենտի այսօրվա մարդահրավերներին չի բավարարում, այսինքն հիմա ստեղ ես մի կողմ եմ դնում աշխատավարձի խնդիրը, որ կարող ասեք, բայց ես ինչ աշխատավարձով հնարավոր է որակյալ պրոդուկտալ, որտեղ մասնավոր հատվածում նույն պրոդուկցիան, նույն միտքը, նույն արդյունքը կարող է ստացվել ավելի մեծով։ Հիմա պետական կառավարման համակարգում աշխատում են ոչ միայն ուրեմն փողի համար, ճիշտ է, մեծ նշանակություն ունի, բայց նաև ինչ որ դիրքի, ինչ որ համբավի, ինչ որ առաջխաղացման հնարավորության համար, այսինքն այս առումով մենք տեսանք, որ համընկնումներ եղավ իմ ասացի եւ երեկվա կառավարության նիստում հնչեցված այդ մտքի հետ, որ կառավարման համակարգում ինչա տիրում, հա, եւ քաղաքական մեծամասնությունը պարլամենտում ես ասել եմ, որ շատ լավ կլինի, որ մի քանի ոլորտներ ասի, որոնք որ չի հաջողվել, եւ այս առումով անպայման այդ մատնանշումները լինեն։ Շատ կարեւոր եմ համարում նաեւ եւս մեկ անգամ անդրադառնալ օտարերկրյա ուղղակի ներդրումների զուտ հոսքերի փոքր ծավալների, որը ցույց է տալիս, որ որքան որ մոտավորապես ներդրումներ են գալի, մի այդքան էլ արտահոսում են երկրից, եւ շատ կարեւոր եմ համարում ոչ միայն դա հնչեցնելը, այլև երկու խնդիր, մեկը դրա մեթոդաբանության պարզաբանումը, եւ երկրորդ, որ ոլորտներից է այդ արտահոսումը գրում եւ որ ոլորտներն են գալիս, դրանք համընկնումներ կան թե չկան, սա ես մենք չունենք մեր ձեռքի տակ, բայց ըստ երկրների ունենք, որտեղից ինչ ներդրումներ են գնում,
Եվ երրորդ հանգամանքը, որ շատ կարևորում է մեր առումով, մենք պետք է հասկանանք, թե մոտավորապես 80,000-ից ավելի աշխատատեղերը, որ հնչեցվում է, դրանց որ մասնա, որ եղել են, ստվերից են ուղղակի դուրս եկել, և որ մասնա, որ նորն են, այդ վիճակագրությունը մենք չունենք, այսինքն բավականին վերլուծական աշխատանքներ են պետք, որպեսզի մենք ուրեմն հասկանանք ռեալ վիճակը ինչպեսին է, որտեղ ես նորից եմ կրկնում, մեր խնդիրը երկրում իսկապես բեկումնային տնտեսական անշրջելի գործընթացներ ապահովելն, ոչ թե մենք չենք ուրախանում, որ մենք քննադատում ենք, ասենք գործընթացները լավ չեն, մենք ուրախանում ենք, որ այսինչ վատա ու հակառակը, մենք ուզում ենք, որպեսզի այս սպասումները դրական որ կա, որ մենք շարժվենք առաջ, և այս առումով ես մի երկու անգամ ասել եմ, նորից կրկնեմ, երբ որ պարլամենտում հնչեցվում են քննադատություններ, այլ կարծիք, հաճախ քաղաքական մեծամասնությունը զարմանում է, թե ինչ են քննչում կամ ինչ են ասում, և ես մի երկու անգամ ասել եմ, մեկ անգամ էլ պետք է ասեմ, պետք է զերծ մնալ նրանից, որ այլակարծության ներժումը այլ կարծիք արտահայտելու երկու կոմպոնենտ ասեմ, եթե դու այլ կարծիք ես հայտնում, ուրեմն երկրի զարգացմանը դեմ ես, և եթե այլ կարծիք ես հայտնում, դրա մերժելը չդրվի արդյունաբերական հիմքերի վրա, ինչ պետք է ասենք, պետք է ականջալուր լինել, որտեվ ընդհանուր պետության շահերից է բխում, որպես այդ բոլորը մենք լսենք, հատկապես հաշվի առնելով, երբ որ խոսքը գնում է արդեն պրոֆեսիոնալ մասնագիտական խնդիրների մասին, և պետք է այստեղ ի վերջո կարգ ու կանոն մտնի, մենք պետք է հասկանանք, այդ 300 միլիարդը կամ լավ 276 միլիարդը կամ ինչ, այդ որ դրված է բանկում 5.5%-ով, հիմա սա ինչ է, այդ փողը թե չկա, թե այդ փողը կարող ասենք մի ամսում 20 օրում 10 օրում ֆինանսավորվի վերջանա, և սա է, որ կապված աղել վարկերի ներգրավման անհրաժեշտ լինելու և չլինելու հետ, որտեղ մեզ պարզ է դառնում, որ այդքան էլ այդ փողերը չկան, եթե տենց է, եթե թե կան, և մի ուրիշ վերսիա էլ կա, որ ես չհնչեցի, բայց հիմա ձեզ եմ ասում, որ շատ պրոյեկտներ նախկին ենթակառուցվածների համաֆինանսավորումով է եղել այդ բանկերի, որից մենք վարկեր ենք վերցնում, և եթե այդ պրոյեկտները չեն իրականացվել կամ դիսատ են մնացել, ուրեմն ըստ երևույթին սա հաջորդ տրանշներն է, որ պետք է գան շարունակեն ֆինանսավորումը, բայց էլի պարտադիր չէ, որ հաջորդ տրանշներում անպայման այդ վարկերի հաշվի լինի, ցեմբոլը որ մենք չենք նշում, որ դաղողված է դրան, դա նշված չի, որ ճանապարհ պետք է կառուցվի, ջրամբար պետք է բյուջեի պակասորդը, հիմա ասեմ որտեղ է այդ պակասորդը առաջացել, չեն ասում։ Պարոն Մելքումյան, ձեր խմբակցությունը դեմ քվեարկեց հաջորդ տարվա բյուջեի նախագծին, նաև իշխանական որոշ գործիչներ պարբերաբար նշում էին, որ պարզապես դեմ է քվեարկում ընդդիմությունը, քանի որ ընդդիմությունը իր ընդդիմադիր, այսպես ներկայությունը ապացուցելու համար, որ քանի որ ընդդիմադիր խմբակցությունը պետք է այսպես թե այնպես դեմ քվեարկի, արդյոք այս բաղադրիչը կար թե ոչ, և ընդհանուր առմամբ հիմնական առաջնային, եթե նշելու լինեք, բյուջեի վերաբերյալ խնդիրները որոնք են, որ դուք տեսնում եք։ Ուրեմն որպես ընդդիմություն չի, որ եթե այդպես լիներ, ես բազմաթիվ առաջարկներ եմ տվել, իսկ դալիճում հնչեցեց, որ միայն Միքայել Մելքումյանի առաջարկների ծավալը չի լինի մի 70 քանի 5-6 կամ ով աշվել, ես չգիտեմ, այդքան միլիարդ դրամ է, այսինքն ընդհանուր կարծեմ 268 միլիարդ ամբողջ ընդդիմության, մենակ իմը 78 միլիարդ, բայց ես տվել եմ կոնցեպտուալ բաներ, օրինակ, Լարսի հետ կապված, մենք պետք է տեղ հարցեր լուծենք, Լաստանավ մեզ պետք է թե չէ, Մեղրու ազատ տնտեսական գոտին պետք է աշխատի թե չէ, Խնայ բանկի ավանդների փոխհատուցման խնդիրը պետք է լուծվի թե չէ, նույնիսկ ես առաջարկ եմ տվել տնտեսական աճի մակարդակի հետ կապված, փոքր միջին բիզնեսի հետ, այսինքն առաջարկների մեծ մասը եղել են ենթակառուցվածքային տնտեսության սպասարկող, ատոմակայանի վարկը, որ հետաձգվել է, մենք մի քանի միլիոն դոլար իզուր տալիս ենք, ինչ դիֆիցիտ առաջացնում էլեկտրաէներգետիկական համակարգում, մոտ 6 միլիարդի, հիմա պետք է բյուջետային վարկ կարճաժամկետ նախատեսենք, թե չէ, այսինքն դուք տեսնեք, որ իմ առաջարկները, որ դուք ասում եք ինչ եք տեսնում, այս դրանք եմ տեսնում, որոնք բյուջեում իրենց արտացոլումը չէին գտել, և անձամբ ես որպես Միքայել Մելքումյան, որպես տնտեսագետ, այդ առաջարկները տվել եմ, ինչ վերաբերում է արդեն ինչ խնդիրներ ա եղել, ասենք դուք տեսնում եք, որ հենց հենց որպես ընդդիմության համար չի, իսկ մեր առաջարկները ես երևի մի 4-5 անգամ ելույթ եմ ունեցել, եւ ֆրակցիայի անունից 2 անգամ, եւ որպես պատգամավոր, հա, ասինքն շատ ենք խոսել, եւ խնդիրները բացահայտված են, ասինքն մենք ասել ենք, որ մեր մոտեցումները բյուջեի հետ կապված կամ կառավարության հնգամյա ծրագրի հետ կապված ոչ թե հատվածային էպիզոդիկ են, այլ
կոնսեպտուալ են։ Մենք պատկերացնենք, որ երկրում պետք է ալնի տարեկան 1.5-ից 2 միլիարդ դոլարի ներդրում, որ բեկում լինի իրերի վիճակը, որը չկա։ Եվ մեր օրենսդրական նախաձեռնությունների տոտալ մերժումը, այդ թվում ներդրումների 1%-ի կամ շատ շատ օրենքներ, մենակ դրա չկենտրոնանամ, մենք անգամերս ցույց ենք տալիս, որ մեր մոտ այդ մոտեցումների տարբերություն կա։ Պարոն Մելքումյան, եւ վերջին հարցը, վարչապետ Փաշինյանը երեկ կառավարության նիստում նաեւ խոսեց այն մասին, որ պետական համակարգում ամբողջությամբ, ամբողջ այդ համակարգը դիմադրում է հեղափոխությանը փոփոխություններին եւ ասաց, որ կոտրելու է, ջարդելու է այդ դիմադրությունը։ Դուք ինչ եք կարծում, արդյոք ուշացած չի այս հայտարարությունը եւ եթե իսկապես նկատվել է, որ համակարգը ըստ էության խոչընդոտում է փոփոխություններին, հեղափոխությանը, ինչու ավելի վաղ չի արվել եւ դուք ինչ եք մտածում, իսկապես համակարգը ամբողջովին խոչընդոտում է։ Նու այդ հարցի հասարակները ես չեմ, դուք պետք է համապատասխան հասցեոք մեկ, ես ուղղակի վերա շարադրեմ իմ ասածը, ինչ որ մեր հարցազրույցի սկզբում ասեցի, ես բյուջեի քննարկումների ժամանակ ասեցի, որ պետական կառավարման համակարգում կառավարման որակը միջինից ցածր է, ես այսքանը արդեն, երբ որ ասում եմ որակ կառավարման, դրա մեջ արդեն բովանդակություն կա, մնացածը ինչ շարժառիթներով, երբ, ինչ ոնց, արդեն հասարակները ես չեմ, պետք է դիմեք համապատասխան հասցեով։